Գրեթե Հայաստանի Հանրապետության հարակից հայ-շվեդական դիվանագիտական հարաբերությունները 25 տարեկան են։ Անցնող շաբաթ Ստոկհոլմում մեկնարկեցին Հոբելյանին նվիրված միջոցառումները։ Excellencies, ladies and gentlemen. Հռչակավոր Վասա թատրոնն է։ Այստեղ կայացավ Forceful Feelings հայկական բալետային համույթի ներկայացումը, որտեղ կատարվեցին շվեդ, հայ և համահայկական այլ նշանավոր խորեոգրաֆների ստեղծած բալետային համարները։ Միջոցառումների շարքում էր նաև լուսանկարիչ Դավիթ Հակոբյանի «Պատմություններ ճանապարհից» շարքի ամբողջական ցուցադրությունը։ Դեսպան Ապիտոնյանն անդրադարձավ լուսանկարչի անհատականացված մոտեցումներին, նույնիսկ խիստ արարողակարգային իրավիճակներում։ Շատ ուրախ եմ ձեզ այստեղ ողջունելու համար և շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ բացում ենք Հայաստանից ժամանած ֆոտո լուսանկարիչ Դավիթ Հակոբյանի «Պատմություններ ճանապարհից» ցուցահանդեսը։ Լուսանկարիչն էլ իր հերթին ներկայացրեց որոշ լուսանկարների ստեղծման պատմությունները և պատասխանեց ներկաների հարցերին։